nach izniț gravor dimum chen untunel untunelen pastakayin parbera tarberak nuina artsakhi petutyan kogmit izniț gravor dimum chi untunvel untunvel e pastakstek voronts hamadzayn iper gortsak hegatarvat yev nuin zevov im merzoma gravor tarberakov chka yes Աղաչում եմ ու պահանջում եմ գրավոր մերժման տարբերակը և պատճառները ինչու է մերժվել իմ հայրը։ Ես մայր եմ, ես ընդամենը ցանկություն ունեմ կենսաբանորեն, մտավոր, հոգեբանորեն, իմ ազգի, իմ հավատքին հավատարիմ, ստանալ իմ երեխայի դին փոխարկավոր է ես ուրիշ պահանջ Հելենը վերջին անգամ Ղարաբաղից գնացել է ուսման նպատակով օգոստոս 22 թվի օգոստոսի 31-ին եւ դրանից հետո միայն հեռախոսազանգ է Հելենի ամեն օրվա Ցանկությունը մամ, մամ հանգիստ մնա, ամեն ինչ լավ է լինելու, ես չգիտեմ, ամեն ինչ լավ է լինելու.